Պարոն Դանելյան, ես ավելի շատ կանդրադառնամ պրակտիկ ասպեկտներին եւ հատուկ ներառել եմ թեմա, որը առնչվում է Ադրբեջանի կողմից հայերի իրավունքների խախտումների արձանագրմանը, դրանց միջազգային ճանաչման կարևորությանը եւ նաեւ փորձելու եմ գնահատել, թե մարդու իրավունքների խախտումների արձանագրումը ինչ ազդեցություն կարող է ունենալ քաղաքական բանակցություններում։ Ինչու եմ հատկապես մատնանշում քաղաքական բանակցությունները, քանի որ անխուսափելիորեն այս պահին հարցի հանգուցալուծման հարթակը տեղափոխվել է հենց քաղաքական միջավայր, որը ցավոք այնքան էլ հայանպաստ չէ։ Տեսականորեն մենք ունենք վեճերի կարգավորման իրավական մեխանիզմներ, քաղաքական դիվանագիտական եւ ռազմական։ Մեր փորձով գիտենք, որ ռազմական ճանապարհը առանց կտրուկ ներքին տեղաշարժերի չի կարող մեզ համար լուծում լինել։ Իրավական ճանապարհ որոշակի առումով գոյություն ունի, բայց իր պայմանականությունների մեջ, քանի որ մենք իրավական հարթակներում կարողանում ենք բարձրաձայնել, օրինակ, խտրականությանն առնչվող հարցեր, հոշտանգումներին առնչվող հարցեր, բայց որևէ կերպ ուղղակիորեն Արցախի ինքնորոշման եւ կարգավիճակի խնդիրը չենք կարողանում դնել եւ այստեղ կան սահմանափակումներ, մասնավորապես երկու պետություններն էլ չեն ճանաչել ցանկացած միջազգային իրավական վեճ դատական ճանապարհով լուծելու դատարանի իրավազորությունը։ Եվ արդյունքում ամբողջ ծանրաբեռնվածությունը ընկել է քաղաքական հարթակին, եւ այստեղ շատ ճիշտ դիտարկում արվեց, որ մենք չունենք հետևողական գիծ։ Ինձ համար լավագույն օրինակ այն արտահայտություններ, որը կարծում եմ իր մեջ նաև դրթող, սադրող նշանակություն ուներ, երբ հրճակվեց, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ մի քանի տարվա զարգացումներից հետո մենք այժմ ունենք նույն ղեկավարության կողմից Արցախը Ադրբեջան է եւ վերջ գաղափարախոսությունը, ընդ որում այս գաղափարախոսությունն է ունեցել է մարդու իրավունքների վրա ազդեցություն, որը ես իմ գործունեությամբ եմ նաեւ չափել։ Ինքներդ էլ տեսել եք, որ բազմաթիվ տեսանյութեր կան, որտեղ հայ ռազմագերիներին պարտադրում հարկադրում են հայտարարել, որ Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ։ Այսինքն ոչ կշրադատված արտահայտությունները ոչ միայն կարող են փակել քաղաքական բանակցությունների ուղին եւ լեգիտիմացնել ռազմական ճանապարհը, այլ դրանք կարող են ունենալ նաեւ մարդասիրական հետևանքներ։ Հիմա այս անհետևողականության պայմաններում ես չեմ կարծում, որ Հայաստանի շահերը քաղաքական գործընթացներում ներկայացված են, իսկ այդ հարթակները վայրի են եւ այնտեղ կարող են տրվել ցանկացած լուծումներ, որոնք նպատակահարմար են կամ արտացոլում են գերշահեր, եւ մենք քննարկում ենք, թե արդյոք իրավունքը, հատկապես մարդու իրավունքները, որոնք ներկայումս դիտարկվում են, ասենք, Եվրոպական Միության, Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հիմնասյուն, ինքնին պետք է սահմանափակեն քաղաքական բանակցողներին, ընդ որում նաեւ միջնորդների տեսանկյունից։ Եվ այս մտավարժանքներում մենք խիստ կարևորում ենք փաստահավաքությունը եւ մեծ ջանքեր ենք գործադրում մարդու իրավունքների խախտումների արձանագրմանը, ոչ միայն պատերազմի ընթացքում կամ հետ պատերազմյան ժամանակաշրջանում, այլ նաեւ մինչ երկրորդ եւ երրորդ պատերազմը։ Օրինակ, մեր ուշադրությունից չեն վրիպել 2000-ական թվականներից սկսած Ադրբեջանի կողմից սահմանային հատվածներում հայերի առևանգման, խոշտանգման, սպանության միջադեպերը, որոնք ըստ էության կատարվել են խաղաղ պայմաններում։ Նույն կերպ չեն կարող ուշադրությունից դուրս գտնվել եվրոպական տարածքներում ադրբեջանցիների ներգրավմամբ հայերի խախտումները, ուստի որպես ուղություն մենք որդեգրել ենք
մարդու իրավունքների պայմանագրերին միանալուց հետո, երբ կան այդ փաստերի ստուգման անկախ մարմիններ, փաստագրել եւ միջազգայինորեն հաստատել ճանաչել բոլոր այն խախտումները, որոնք կատարվել են Ադրբեջանի իշխանությունների կողմից հայերի նկատմամբ։ Ընդ որում մասական փաստագրումները հնարավորություն են տալիս նաեւ դուրս բերել օրինաչափություններ, դրանք չափազանց կարևոր են որպես պատմության մաս եւ ինչու ոչ դրանք ամրագրում են նաև հավաքական հիշողությունը ազգի եւ բավարար փաստերի առկայության պարագայում մենք կարող ենք հետամուտ լինել արդարադատությանը եւ վերականգնողական միջոցների եւ այստեղ նաեւ քննարկման առարկա դարձավ հետաքննությունները եւ համընդհանուր իրավազորության շրջանակներում պատերազմական հանցագործությունների համար քրեական պատասխանատվությունը սրանք կարող են գործող մեխանիզմներ լինեն, եթե մենք նախորդող փաստագրման եւ մարդու իրավունքների փաստաթղթավորման փուլը իրականացրել ենք բավարար որակով եւ ունենք անհրաժեշտ ապացուցական բազա մեծ եւ որոշակի քաղաքական տարեր ունեցող գործընթացներ նախաձեռնելու համար։ Եվ այս փաստագրումը մեզ հնարավորություն է տալիս նաեւ ունենալ հասանելիություն տարածաշրջանային եւ միջազգային ատյաններին և նրանց ներգրավմամբ արձանագրել փաստեր։ Մեր գործունեությամբ և այստեղ մեծ ներդրում ունեն նաև այլ իրավապաշտպաններ, որոնք այս տարիների ընթացքում հետևողական են գտնվել, ունենք 5 վերջնական դատական ակտ կայացված մարդու իրավունքների դատարանի կողմից, որոնցով արձանագրվել են կյանքի իրավունքի խախտումներ, խոշտանգման արգելքի խախտում, կամայական ազատազրկումներ, բայց կարծում եմ առավել արժեքավոր է ազգային նպատակների տեսանկյունից խտրականության ամրագրումը։ Մեկ գործով, Գուրգեն Մարկարյանին առնչվող գործով մենք ունենք խտրականությունը որպես պետական քաղաքականության մաս, եւ այդ հանցավոր գործունեությունների կապը զոհի էթնիկ պատկանելության հետ, ինչ վերաբերվում է մյուս գործերին, այստեղ առնվազն դատարանը արձանագրել է, որ Ադրբեջանը անպատժելիություն է շնորում հանցագործներին եւ Ադրբեջանում չեն իրականացվում հայերի հանդեպ հանցագործությունների պատշաճ հետաքննություն եւ խտրականության տարը մնում է չուսումնասիրված, ինչը կարծում եմ լավ ելակետային տվյալ է, որպիսի մենք միջազգային նաեւ հետաքննություններ ակնկալենք Ադրբեջանում կամ Ադրբեջանի կողմից այլ տարածքներում հայերի հանդեպ կատարված մարդու իրավունքների խախտումները միջազգայինորեն փաստագրելու, ուսումնասիրելու տեսանկյունից։ Հիմա այս գործերը իրենց ապացուցական նշանակությունն են ունենալու նաև ՄԱԿ-ի գործընթացներում եւ ՄԱԿ-ի գործընթացի գերխնդիրը հենց ռասական քաղաքականության ամրագրումն է, որի պայմաններում հարց է առաջանում, արդյոք խտրականության ենթարկված էթնիկ խմբին խտրականության քաղաքականություն իրացնող պետության սուվերենությանը ենթարկացնելով մենք չենք խախտում միջազգային իրավունքը։ Այստեղ շատ կարևոր է համընդհանուր միջազգային իրավունքի համապարտադիր նորմերի, յուս կոգենս նորմերի գոյությունը, իսկ միջազգային իրավունքի հանձնաժողովը արդեն իսկ դուրս է բերել ոչ սպառիչ ցանկ, եւ այդ ոչ սպառիչ ցանկում ամրագրված է, որ խտրականության արգելքը դա յուս կոգենս նորմ է, իսկ յուս կոգենս նորմերի առանձնահատկությունը այն է, որ դրանք պարտավորություններ են միջազգային հանրության առջև որպես ամբողջություն, եւ այստեղ ոչ թե երկկողմանի միջազգային պարտավորությունների մասին ենք խոսում, այլ պետությունը ամբողջ միջազգային հանրության հանդեպ ունի հանձնառություն չիրականացնել ռասական քաղաքականություն, եւ եթե այդ քաղաքականությունը իրականացվում է, ապա իրավատեր է
միջազգային հանրության յուրաքանչյուր անդամ եւ այստեղ խախտված են միջազգային հանրության յուրաքանչյուր անդամի իրավունքները, որտեղ այդ պարտավորությունների հասարակատերը նաեւ միջազգային հանրությունը։ Դեռևս 2000-ական թվականներին մարդու իրավունքների կառույցներում մաքուր հովանու ներքո քննարկումներ եղել են, թե արդյոք ռասական քաղաքականության փաստը ինքնին բավարար է, որպեսզի անջատում տեղի ունենա ինքնորոշման տեսքով, այստեղ միասնական որոշումներ հասկանալի պատճառով չեն կայացվել, բայց կարծում եմ այս յուս կոգենս նորմի գոյությունը բավարար է, որպեսզի հայկական կողմը նաև թեզեր քաշի, որ միջազգային հանրության արգելված է քաղաքական բանակցություններում առաջ քաշել այնպիսի լուծումներ, ինչը խախտելու է միջազգային իրավունքը, այսինքն եթե մենք իհարկե այս պահին ունենք local act-եր կոնկրետ անհատներին վերաբերող, բայց ՄԱԿ-ի դատարանի կողմից եթե ունենանք նաև արձանագրում կոնվենցիայի տեսքով, կարծում եմ մենք սահմանափակած կլինենք քաղաքական դերակատարներին, անկախ նրանից ներկայացնում են արևմուտքը, Ռուսաստանը կամ որևէ այլ կողմ, քանի որ նրանք քաղաքական լուծումներում չեն կարող տալ ՄԱԿ-ի դատարանի որոշումը խախտող լուծումներ, իսկ Արցախահայությանը Ադրբեջանի ենթարկացնելը այս պարագայում ուղիղ ոտնձգություն կլինի ՄԱԿ-ի դատարանի որոշման հանդեպ։ Այստեղ իրավացիորեն քննարկվեց ժամանակային գործոնը, եւ կարծում եմ սա գնահատվում է Ադրբեջանի կողմից, ՄԱԿ-ում գործընթացները երկար են տևելու եւ լավագույն հաշվարկներով 5 տարի կպահանջվի, որպեսզի մենք ունենանք ելք, եւ վստահ եմ, որ Ադրբեջանը փորձելու է ավելի կարճ ժամկետներում հասնել այնպիսի հանգուցալուծման, երբ Հայաստանի իշխանությունները կընդունեն ադրբեջանական մոտեցումը եւ այլևս դատական ակտը որևէ հետևանք էֆեկտ չի ունենա։ Մենք չմոռանանք, որ այս փուլում արդեն իսկ ունենք անհապաղ միջոցների վերաբերյալ որոշում, որոնք պարտադիր են, եւ այս որոշումները եւս կարող են օգտագործվել բանակցային գործընթացներում առնվազն արկախելու հարցի լուծումը։ Հստակ ուղղություն պետք է որդեգրել, որ եթե օրինակ բանակցություններում կարող է քննարկվել Արցախը Ադրբեջանի կազմում, այդ լուծումները պետք է արկախված մնան մինչև ՄԱԿ-ի դատարանի կողմից որոշման կայացումը, որտեղ կարող են բացառել, հերքել ռասիստական քաղաքականությունը հայերի նկատմամբ։ Իսկ եթե անհապաղ միջոցի որոշումը գործում է եւ այդ լուծումները տրվում են, մենք առնվազն կարող ենք լուծում առաջարկող գործընկերներին մեղադրել հանցակցության մեջ, հատկապես որ փաստերով եւ միջազգային դատական ակտերի արձանագրումներով ունենք, որ առ այսօր էլ հայերի հանդեպ ռասիստական մոտիվներով իրագործվում են ծանրագույն խախտումներ, որոնք անգամ որակվում են որպես պատերազմական հանցագործություններ։ Հիմա անդրադառնամ այն խնդրին, թե որքանով մենք կարող ենք օգտագործել համընդհանուր իրավազորության գործիքակազմը, տեսականորեն այն գոյություն ունի, կա նաև դրական պրակտիկա, մասնավորապես Գերմանիայում կան արդեն ավարտված դրական գործեր, երբ Սիրիայում պատերազմական հանցագործները Գերմանիայի դատարաններում կանգնել են արդարադատության առջև։ Սակայն այս գործերի արդյունավետությունը եւս մեծապես կախված է ազգային իշխանությունների, հատկապես իրավական համակարգի գործելակերպից։ Մենք որքան էլ հիմնավորենք մարդու իրավունքների խախտումը, եթե չունենանք իդենտիֆիկացված, նույնականացված կատարողներ, անմիջական կատարողներ, որտեվ հրամանատարական պատասխանատվությունը եւս կիրառվում է, սակայն այն ավելի սահմանափակ կիրառություն ունի եւ բոլոր դեպքերում քրեական պատասխանատվության տեսանկյունից նախ եւ առաջ անհրաժեշտ են անհատ
հանցագործների բացահայտումը, ինչը հասկանալի է, որ չի կարող իրագործվել մասնավոր նախաձեռնությունների շրջանակում։ Ադրբեջանական զինծ արեողի ինքնություն պարզելը նախ և առաջ ենթադրում է հատուկ ծառայությունների ներգրավածություն, մյուս կողմից մենք պետք է ունենանք արդյունավետ քննություն, սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ Հայաստանը իր քննչական մարմինների ռեսուրսը սպառում է սխալ ուղղությամբ, և որևէ կերպ չեն խնայվում այդ միջոցները համապետական խնդիրներ լուծելու տեսանկյունից, որքանով էլ ձևական բացվեն քրեական գործեր, այդ քրեական գործերի ապացուցողական նշանակությունը չափազանց թույլ է։ Մենք ինքներս որոշ քրեական գործերով ներգրաված ենք որպես տուժողների ներկայացուցիչ կամ տուժողի իրավահաջորդների ներկայացուցիչ, ես օթալի դրության մեջ կհայտնվեմ, եթե փորձեմ այդ նյութերի հիման վրա համագործակցություն ստեղծել որևէ երկրի իրավապահ համակարգի կամ անգամ հասարակական կազմակերպության հետ։ Դրա համար այս մեթոդը, այս մեխանիզմը գոյություն ունի, ուղղակի սահմանափակումներ կան, մենք փորձում ենք դա հաղթահարել, օրինակ ինքնուրույն մասնագետներ ենք պատրաստում օսինտ մեթոդաբանությամբ, նրանց փորձում ենք վերապատրաստել դրսում և նրանց ջանքերի միջոցով, բաց աղբյուրներով հայտնաբերում ենք որոշ հանցագործներին, նշեմ, որ ունենք մի քանի հաջողված դեպք, թեման զգայուն է, չենք ուզում մեծ հնչեղություն և հրապարակայնություն տալ, բայց սպասում ունենք, որ առաջիկայում մենք կոնկրետ անձերի առնչությամբ ունենալու ենք հետապնդումներ Եվրոպական Միության որոշ երկրներում։ Հիմա անդրադառնամ մի նոր մեխանիզմի, որը ըստ էության գործարկվեց 2020 թվականից հետո, երբ Եվրոպական Միության շրջանակներում ընդունվեց մարդու իրավունքների պատժամիջոցների գլոբալ ռեժիմը, որի ակունքներում Մագնիցկու ակտն է ընկած, և մենք տեսանք, որ այս ռեժիմները հաջողությամբ գործարկվեցին նույն Բելարուսում, անգամ ցույցերի մասնակիցների նկատմամբ, երբ վերագրվող մարդու իրավունքների խախտումները թեև կարևոր էին և քաղաքական իրավունքներին էին առնչվում, բայց որևէ կերպ չէին կարող համադրվել պատերազմի ընթացքում համատարած խմբային գնդակահարությունների կամ ասենք ծայրերի ողջ գլխատումների դեպքերի հետ, և մենք տեսնում ենք, որ այդ գործիքները ունեն կիրառության օբյեկտիվ նախադրյալ, այն է կապ պատերազմական հանցագործություն կամ մարդու իրավունքների լուրջ խախտում, բայց չեն գործարկվում Ադրբեջանի կոնտեքստում։ Ինձ համար պատճառը առնվազն ընկալելի է, և կարծում եմ դրա մասին նաև բացահայտ բարձրաձայնում են եվրոպացի գործընկերները, քաղաքական նախադրյալները նշանակություն ունեն այս գործիքակազմի ժամանակ, և դրանք կիրառվում են, երբ որ սպառվել է դիվանագիտությունը։ Այսինքն, Եվրոպական Միությունը համալրել է իր զինանոցը և բանակցություններին զուգահեռ ընտրել նոր գործիք, որը անվանակոչել է պատժամիջոցներ։ Զինանոցի յուրաքանչյուր զենքի նպատակը ներազդելն է որևէ պետության վրա, որը պետք է գործի սպասումներին համապատասխան։ Հիմա, քանի որ եվրոպական գործընկերները սպառված չեն համարում բանակցությունները, և Հայաստանի իշխանությունները իրենց հայտարարություններով լեգիտիմացնում են բանակցային հարթակները, սա նշանակում է, որ սպառված չեն փափուկ գործիքները, բանակցային գործիքները, և բանակցություններով Ադրբեջանի վրա ներազդելու կամ Ադրբեջանի հետ հարցեր լուծելու հեռանկարը բաց է, և Եվրոպական Միությունը չի կիրառի պատժամիջոցներ։ Եթե այս պատժամիջոցները քննարկվում են, ապա Հայաստանի իշխանությունները պետք է ունակ լինեն ձևավորել դրա կիրառման համար անհրաժեշտ քաղաքական նախադրյալ
ներկայացրալները, այն է առնվազն չլեգիտիմացնել Ադրբեջանի որոշ մարդու իրավունքներ խախտող միջազգային իրավունք խախտող գործելակերպը քաղաքական երկխոսության միջոցով։